մենք հանգիստ մենք շուտ եկա որ փոփոխությունը բանում են իրարը դեր գծերը դուրս դատավորի գալ կարող ջան դատարեցրու հասակունը այս սրիկաները չարժեն այդքան որ քո առողջությունը վտանգես Սրպատալված ֆրանսը համարում է մեղավոր, մինչև որ ապացույցը, որ ինքը անում է, եւ այդ պարտականությունը, որ ապացույցը, որ ինքը անում է, դեպնում է սրպատալվածի ուսերին։ Բարեբախտաբար, պարտականությունից հետո Հայաստանը որոշեց առաջադեմ երկրների օրինակը վերցնի եւ փոխի այդ ամբողջովին 180 աստիճան, որտեղ սրպակալված անձը ամերը մինչև որ պետությունը ապացուցի, որ նա մեղավոր է։ Դժբախտաբար Հայաստանում դեռ գործում են այդ բռնապետական մոտեցումները որոշ չափով իներցիայով, որոշ չափով սկան օրենքներով։ Անդրադառնալով կոնկրետ, իսկ երբ որ ընտանիքի հետ ես հանդիպում, դուք արդեն իհարկե գիտեն, վստահ եմ, որ գիտեք, ակազմը գիտի, որ հստիչը ներկա է սենյակում, որտեղ ես պիտի հանդիպեմ կնոջս կամ երեխաներիս հետ։ Հետևաբար, ես չեմ էլ կարող բանը ասել կամ մի բան իրենց հանձնել, որպեսի չեմ արում ինչ անել։ Մինչև այդ սենյակը մտնելը ինձ խուզարկում է, եւ ասել նաեւ դեսեմացիչ ձևով, որտեղ ես պետք է տապակս եւ անձավարտիկս վարիշացնեմ եւ երեք անգամ տոպզեն բարձրանամ, որպեսի հանգած չեմ անում, որտեղ չեմ անում ինչ է պահել։ Սա է դեղ ինչ եմ անում, ես ինչ կարող եմ հանձնել իմ կնոջս կամ ես։ Միայնակ բանը, որ ես կարող եմ անել այդ սենյակում, որտեղ հսկիչը նայում է, ես պիտի գրկախառնեմ երեխայիս հետ, անչափահաս 10 տարեկան աղջկաս դրոնս հետ պիտի գրկախառնեմ, մի քանի համբյուտ, սա է, մի քանի բառ պիտի խոսեն կենցաղային, ոնց է դպրոցը, ինչպես է կյանքը, աչքի օպերացիան լավ եւ այլն, սա է մեր խոսակցությունը։ Հիմա երբ որ սա սահմանափակվում է, կարծում եմ, որ ոնց մի տրամանություն օգտագործող մարդ կարող է ասել, որ սա արդեն ոչ թե օրենքի շրջանակներում է, այլ թե սա պատիժը, պատշաբանը, դա հաստորեն շրջանցում է ամբողջական կանխավարկածը եւ արդեն պատիժ են կիրառում։ Ես ուրիշ ձեր չեմ հասկանում այս սահմանափակումը բացի պատիժից։ Բարձր պաշտոնյաները, որոնք ունեն ինչու են քննիչները այդպես սանձարձակ ազատ զգում իրենց, որ կարող են անհիմը չհիմնավորված ոնց է մի բացատրությունից կամ ապացույցից բացակայության դեպքում և դուք դա անելով պարտադրելու եք այդ քննիչներին և դատախազներին, որպեսզի ապագայում իրենք երկու անգամ մտածեն մի բան անելուց առաջ։ Եթե դուք դա չանեցիք, դուք ուրեմն իրենց տալիս եք կարգման, որ իրենք ինչպես ուզեն, այնպես էլ վարեն, առանց բացատրության։ Եվ ասեի, որ դուք հաստապանս որոշ հրադարանքներ չասեց, կոնկրետ ես ունեմ 5 երեխա, որոնցից 3-ը ուսանում են արտասահմանում, Հունաստանում։ 2-ը 1-ն էին հոկտեմբեր 3-ին։ Մենք միջնորդություն էինք արել դրանից մի 20 օր առաջ, խնդրելով, որ խնդրում ենք հետևյալ հետաքրքրությամբ թույլ տվել, եթե նույնիսկ չեք վերացնում արգելանքը, գոնե մեկ անգամվա տեսակցություն թույլ տվեք, մինչև այդ երեխաները գնան ուսման։ Որովհետև մյուս առիթ, որ ես ունեմ իրենց տեսնելու, դա պիտի ամրանացնեին, վերադառնան։ Տեղավորվեք, հա՞, տեղավորվեք։ Առաջի շարքում
իրենք դիվերատային, ներքև մյուս արդ կուրնայի դասիններ կոմունալի, քրմսի սկզբին։ Այդ կոնկրետ օրենքներ, որ օրենքներ որ դնում ունենք, 20 օր առաջ, հոկտեմբերի 3-ից, մոտավորապես 20 օր առաջ, սեպտեմբեր 28-ին, քնի չգալիս է Դավանավայր, և հանդիպան տեսակ պետք է որոշ ինչեր կիվերեր փորձագիտությունների ծավալտացնելու, այն ժամանակ ես հիշեցի, որ դեռ պատասխան չունենք, և մենք գնում ենք մի փոքր ձեռագրով երրորդ դիմումը, ասելով, որ գիտեք ինչ մենք 20 օր առաջ դիմում ենք, խնդրում ենք պատասխանեք շուտ, սա քնի չի ներկվել, և ասելով, որ վերջին օրը, որ կարող են ես տեսակցեմ երեխաների հետ իրենց մեկնելուց առաջ, դա ամսի 30-ն է, որտեղ 30-ը ուրբաթ է, տեսակցությունները մինչև ժամը 5-ն են, և շաբաթ կիրակի չկա տեսակցություն, 3-ը արդեն 3 շաբաթի առավոտ է, պիտի մեկնեին, սա էլ երկրորդ այդ դիմումի մեջ բացատրություն, քնիչին ինչ էր անում, ուղարկում է պատասխանը ամսի 30-ին, և ասում է, ձեր ամսի 28-ի դիմումի համաձայն մենք մերժում ենք, ամբողջովին մերժում, իրենք ամբողջովին անտեսում են 20 օր առաջվա ուղարկված, տպագրված պաշտոնակ, կտացում թե դուք ինչ եք անում կարում եք ընկերային ծիմի ընտանիքի, դա պետք է միտածել։ Հիմա, կոնկրետ գալով այս բանին, թե ինչ է ինձ սպասվում այս քանի օրս, աղջիկս ու այնտեղ նստած է, ամսի 17-ին առավոտյան մեկնին ուրասը մին համասարանը, 17-ը 2-7-ի առավոտ է, ես, եթե դուք միակ այդ որոշում ընկնեք, ես պետք է նրան այսօր իմ տեսնեմ, կամ է պետք է վաղը, որը թերակատորողական կարույցը ինչ ժամի 5 տեսակություն և չկա 5-ից հետո, կամ շաբաթը, պետք է խնդրեմ, եթե դուք այդպիսի որոշում ընդունեք, որ տեսակությունները թույլ տաք, եթե ոչ բոլոր տեսակությունները գոնե այս տեսակությունը, նաև պետք է խնդրեմ, որ պարանջեք որպեսի որպես բացառություն, կամ այսօր ժամի 5-ից, որտեղ մենք մինչև դուրս գալիս 5-ը կանցնի, կամ այսօր ժամի 5-ից հետո նրան թույլ տալու տեսակություն, կամ էլ վաղը շաբաթը որպես բացառություն թույլ տալու։ Այստեղ նստած է 82-ամյա մայրս, որը եղբորս էր միասին, եղբայրս միամսի 10-ին մեկներ, տոմսը փոխեց, ծարկեց 18, 18-ին եղբայրս մի մեկնի, նորս տոմս կնենք փոխե, ամսաթի չենք դրե, որտև չենք իմանում, թե երբ այս բան հարցը կլուծվի, նրա տոմս, բայց մայրս մինակ չի կարող ճամփորդել, հետևաբար պետք է մենք գտնենք մի ծանոթ բարեկամ, որը մեկնում է, որ ինքը իրանց հետ միասին ետ վերադառնա։ Հետևաբարի երկրորդ քննարկումը, որ թույլ տա տեսակցություն եղբորս հետ և մորս հետ, մինչև 17-ին կարող են տեսնել եղբորս, որտեղ ինքը 18-ի առավոտյան է մոտում։ Լեզուս չի կտրվում ասել և ասված փողոց ներին, բայց 82 տարեկան մորս ես կարող եմ վերջի անգամ տեսնել։ Դա ձերս խղճին է, հարգելի դատախազը մատարան, եթե դա լինի, դա ձեր խղճին է, շնորհակալություն։ Հարգելի դատախազները երկու բան եմ ուզում ասեմ, դատախազական այդ դիմումը, և ընդունում են ամսի 28-ի ինչ պկաների եք բացախնդներ, ասում են ոչ մի, ասում ենք ինչ իվաներ կա, ասպե չկա, ասում ենք ինչի իմանորայի դուք սա ասկատում, ասպե գատնում միթեր կա, դեր բաներ կա, այս գատնում միթերի հետևանքով, նորից հաղթվում է ամնեղության կանխավարկածը, որովհետև ես նորից պարջնում եմ, բերմանին են պանդարգվել եմ երեք ամիսը, կարանավորվել եմ, այդ դահքում նյութերի բացակարության պատճառով։